Հագելի տեկին փոխոսնակ, հագելի գործընկերներ, իրապես շատ կարևոր հարց ենք քննարկում և ես կարծում եմ, որ մենք պետք է կարևորության դոզան ըստ էության բարձրացնենք։ Ապրիլի 10-ին Հայաստանի խորհրդարանը, այս խորհրդարանը վավերացրել է ՍԵՊԱ-ի համաձայնագիրը և այն ժամանակվանից սկսած մենք խոսում ենք իմպլեմենտացիայի մասին, այլ երկրներում համաձայնագրի վավերացման մասին և հասել ենք նրան, որ հիմա արդեն Եվրոպական պարլամենտի ընտրություններն են և ընտրությունների շեմին կանգնած Եվրոպական քաղաքական ուժերը զբաղված են այդ օրակարգով, այլ քաղաքական օրակարգ հիմա նրանց համար որպես առաջնահերթություն չկա։ Եվ այս առումով շատ կարևոր է, որ մինչև հիմա մեր արտաքին գերատեսչությունը իր աշխատանքներն այնպես կազմակերպեր դրսում, որ համաձայնագրի թիվը վավերացնող երկրների ավելի մեծ լիներ, քան որ այսօր մենք ունենք։ Եվ ես կարող եմ նաև ասել, որ տարբեր հանդիպումների ժամանակ եվրոպացի գործընկերների հետ մեզ ասվել է, որ Հայաստանի համար նախատեսված գումարները, փողերը կախված են և դրա համար իրականացման համար, այդ ծրագրի իրականացնում, ծրագիր մեզ չեն ուղարկում, մեզ չեն տալիս նյութ, որի շուրջ պետք է մենք ֆինանսավորումը ուղենք։ Եվ դա մի մասով կապված է համաձայնագրի վավերացման հետ, մի մասով էլ կապված է պրոակտիվ արտաքին քաղաքական գործունեությունը իրականացնելու հետ։ Ըստ էության այստեղ մենք ինչ պետք է անենք, այսինքն հնարավորության մեծ պատվանը բացվել է այդ պայմաններում, երբ Դաշինքը այն ժամանակ ողջունել է համաձայնագրի վավերացում, այսինքն մենք լինելով ընդդիմություն իշխանությանը, բայց ասել ենք, որ այս քայլը շատ կարևոր է, այս անպայման գնացեք ստորագրեք, հանկարծ ասոցիացիան համաձայնագրի նման չանեք, և գնացել ստորագրել են, և հիմա եկել է հասել իրավիճակը նաև, որ պետք է արդեն վավերացվի և առաջ գնա, և այստեղ մենք ես կարծում եմ ուշացում ունենք, և եթե չեմ սխալվում, ազգային ժողովի նախագահ նշեց, որ այս տարի հույս չկա, որ այն ամբողջական վավերացված կլինի բոլոր երկրների կողմից, բայց կարելի է կարծում եմ ակտիվանալ, ակտիվացնել այս առումով, և թե դեսպանատների միջոցով մեզ, թե քաղաքական այն խմբերի, որ մեր քաղաքական ուժերն են անդամակցում, թե նաև այլ հեծակներով, հայդատի գրասենյակներով, հայկական սփյուռքի աջակցությամբ այնպես անել, որ Եվրոպական միության անդամ երկրների ազգային խորհրդարանները, որոնք որ չեն վավերացրել, շատ արագ վավերացնեն։ Ուրեմն այս հանձնաժողովը մենք շատ ենք կարևորում։ Լուսավոր Հայաստան կուսակցության ծրագրում գրված է, որ մենք ձգտում ենք Եվրոպական միության հետ ունենալ ռազմավարական հարաբերություններ, բայց երբ որ ես նայում եմ, որ այսօրվա մեր ունեցած եղած հնարավորությունները մենք դեռ չենք օգտագործել ու դրանից ավելին ձգտող հայտարություն ենք անում, մի քիչ այնքան էլ բան չի դառնում, այսինքն այստեղ մի հատ մենք մեր ամբողջ բաստորնված պոտենցիալը պետք է օգտագործենք, նոր ձգտենք ավելին, բայց այդ ավելին ձգտելու ցանկությունը կա, հնարավորությունները կան, նոր իրողությունները թույլ են տալիս դրան գնալու, այստեղ պետք է ուղղակի շատ աշխատել։ Եվ պարոն Եվրոյանը նշեց, որ մենք, այո, մենք մաս ենք կազմելու բնականաբար Եվրոպական ինտեգրացիայի հանձնաժողովին և աշխատելու ենք, բայց պարոն Բաբաջանյանի միտքը այն մասին էր, որ նաև մենք որպես ընդդիմություն հետևելու ենք, որ այն մարմինները, որոնք որ պետք է իրենց գործը լավանեն, որ գործընթացները արագ տեղաշարժվեն, ոչ թե Հայաստանին հատկացվող փողերը օդում կախված մնան, սպասեն, որ այստեղից ծրագիր տանք, ծրագիր էլ չտանք, այդ ժամանակ բնականաբար այ մենք դրա մասին ենք խոսում, որ պետք է մենք նաև այստեղ վերահսկողական մեր դերը իրականացնենք, որտեղ կարելի է խոսել, որ ամեն ինչ լավ է, ամեն ինչ լավ է, բոլորի հետ լավ է, բոլորը լավ է, բոլորը մեզ լավ են վերաբերում, բոլորը մեզ շատ սիրում են, բայց կոնկրետ բաներ կան, որ կոնկրետ թղթեր են պահանջում, կոնկրետ պրոցեսներ, կոնկրետ բանակցություններ, կոնկրետ ծրագրեր և ֆինանսական փոխանցումներ և նաև իրականացնել այդ բաները։ Եվ նաև ես կարծում եմ, որ այստեղ հանձնաժողովը նաև դերակատարում ունի քաղաքացիական հասարակությանը ներգրավելու ՍԵՊԱ-ի իմպլեմենտացման գործընթացներում։ Մենք ունենք խորհրդարանական հարթակ, դուք գիտեք, որ նախկինում
եվրոպական միության այդ խորհրդարանական գործընկերության հանձնաժողովը հիմա արդեն վերափոխվել է համաձայնագրից հետո, ավելի բարձր ստատուս է ստացել, ավելի բարձր կարգավիճակ, եւ այս հանձնաժողովը նաեւ իր մոնիտորինգի լծակները ունի խորհրդարանական հարթակում, որպեսզի մենք նաեւ հետևենք այդ գործընթացներին, եւ ՍԵՊԱ-ն, գիտեք, այս պայմանագրով նաեւ Հայաստանը ստանձնել է բարեփոխումներ իրականացնել, եւ որևէ աջակցություն չի լինելու հենց այնպես գեղեցիկ աչքերի համար կամ չգիտեմ ինչի համար, լինելու է կոնկրետ բարեփոխումների ընդառաջ աջակցություն, որը այնտեղ ուղղակի դրված է մեզ է սպասում, ուղղակի պետք է այդ ուղությամբ գնալ ու աշխատանք կատարել, եւ դա ըստ էության արդեն գործադիր իշխանության գործն է, բայց մենք այստեղից պետք է բնականաբար կարևոր ուղերձները եւ իմպուլսները տանք։ Կարծում եմ այսքանը, մենք մեր փորձով բնականաբար կկիսվենք, ես երկու գումարումներում էլ եղել եմ Հայաստան-Եվրոմիություն միջխորհրդարանական գործընկերության հանձնաժողովի անդամ, եւ ինչ-որ որ հնարավոր է բնականաբար ինստիտուցիոնալ հիշողության հետ կապված կկիսվենք, կփոխանցենք, որ հնարավորինս պրոցեսները արագ գնան, որովհետեւ սա շատ կարևոր է, մի կողմից մենք ԵԱՏՄ ունենք բազմաթիվ իր պրոբլեմներով, խնդիրներով, որ այդ հանձնաժողովը պետք է զբաղվի, մյուս կողմից էլ այստեղ ունենք մեծ հնարավորությունների բացված պատուհան, որը պետք է օգտագործենք, եթե չօգտագործենք, այդ միջոցները ուղղակի կգնան այլ երկրներ, այլ տարածաշրջաններ։ Շնորհակալ եմ եւ ձեզ մաղթում եմ հաջողություններ ձեր նոր պաշտոնում, այդ կարևոր առաքելությունում, այս բարձր պատասխանատվությունը իրականացնելու ճանապարհին։ Շնորհակալ եմ։